Այս պահին ABC մեդիայի հարգելի հետևորդներ զրուցում են քանդակագործ նկարիչ Նուրի հետ, որ շարժմանը միացել է դեր Կիրանցում, բայց ֆիզիկապես այստեղ է Դիլիջանից, հա, ինչպես հասկացա։ Կիրանցում միացա, հետո պիտի երկրից մեկնեի, մեկնեցի, վերադարձա ու հիմա արդեն Դիլիջանում միացա նորից այս շարժմանը։ Շատ լավ, շարժման մասնակցելու ձեր նպատակը որն է։ Նպատակ չի սա, սա գոյաբանական է շարժումը, սա մեր ազգի փրկության շարժումը, քանի որ մենք կործանման եզրին ենք կանգնած եւ սա միակ, ասեմ սենց, հա, ես երբեւե իմ կյանքում ոչ մի երթի չեմ մասնակցել, ոչ մի ցույցի չեմ մասնակցել, երբեւե իմ կյանքում ինձ ոչ մեկ չի տեսել ցույցի ժամանակ։ Սա միակ միակ շարժումն է, որին ես վստահ հասկանում եմ, որ սա միակ մեր փրկությունն է, միակ մեր այսպես չոպն է, որից մենք խեղդվելուց կարող ենք բռնվել, քանի որ մենք խեղդվում ենք, ուղղակի մենք չենք հասկանում դա, մեզ կործանում են, մենք ուղղակի չենք ընկալում դա, ինչպես եւ չենք ընկալում 15 թվականին, երբ որ մեզ կոտորում էին, մենք դա չենք հասկանում, Կողքի գյուղը չէր հասկանում դա։ Հիմա մենք պետք է միավորվենք, հավաքվենք եւ լինենք ազգ, ոչ թե ժողովուրդ։ Երբևէ չհամարձակվեց հայ ազգին կոչել ժողովուրդ, որտեղ ժողովուրդը դա անսկզբունք, անհիմք հասկացողությունն է, մենք ազգ ենք եւ դա մեր շատ մեզ շատ տարբերող է մնացած բոլոր ժողովուրդներից։ Մենք ազգ ենք եւ աշխարհում շատ քիչ ազգեր կան եւ մեր լինելյության միակ հնարավորությունը մեր ազգ լինելն է, միավոր, ընդհանուր եւ իրար հետ։ Այսօր մի քանի հարցազրույցներում զրուցակիցներ ես նշել են, նրանց թվում էր քաղաքագետներ, դերասաններ, արվեստի եւ հանրային գործիչներ, բոլորը նշում են, որ սա վերկուսակցական վերանձնային շարժում է, որի նպատակը, ինչպես նաեւ դուք նշեցիք, հայրենիքը փրկելն է։ Այս պահը ֆիքս ենք խնդրում։ Որտեղ մենակ ինքը դու գիտես։ Հա, հա, ես հիմա քանդակում եմ համայնքը։ Շարունակելով հարցազրույցը, երբ որ միացել եք պայքարին, դուք ի սկզբանե պատկերացնում էիք, որ այն կվերածվի նման շարժման։ Ես հույս ունեի, ես արդեն հույսս կորցրել էի, ճիշտ որ ասեմ։ Ես իմ հույսը կորցրել էի դրա, որովհետև շատ իներտ եւ ամորֆ էր դարձել մեր ազգը, որը չէր հոգնել էինք։ Հոգնել էինք ցավոք սրտի եւ դարձել էինք այսպես իներտ եւ ան անսկզբունք, անոգևոր, հա, անհոգևոր եւ հիմա իմ օրինակ ոգևորությունից այստեղ նկարում ենք հետեւը, մենք փաթեցինք։ Մենք եւս հողոցի մենք տեսնում ենք, ուշիմ չան, աղջիկ ջան, գիտեք ինչ նախ ամբողջ հայությունը առաջարկում եմ մի փոքր, գիտեք ինչն է ամբողջ խնդիրը, խնդիրը նանումն է, որ երբևէ մեզ չի միավորել հոգևորը, տեսեք, մենք չենք ունեցել շարժում, հոգևոր շարժում, սա առաջին անգամ է, երբ որ հոգևորը ոտքի է ելել եւ փորձում է փրկի աշխարհը, երկիրը, սա շատ կարեւոր, շատ կարևոր փաստ է, որը մենք պետք է փաստենք, եւ հոգեվորը երբեւե չի միացել, մենք միշտ միացել ենք ի դժգոհություն եւ ոչ թե ի ինչ որ մի վեհ գաղափարի, ի դժգոհություն են միավորվել մեր ժողովուրդը, իսկ ազգը պետք է միավորվի ի հոգեվորություն, ի նպատակ, ի ազգային գաղափարախոսություն։ Այդ իսկ պատճառով սա
եզակի եւ շատ ուրիշ շարժումա։ Սա նման չի ոչ մի բանի, ինչ մենք մինչեւ այսօր տեսել ենք։ Այդիս պատճառով ես այսօր այստեղ եմ եւ այլ կերպ չէր կարող լինել։ Շարժման վերջնակետը տեսնում եք։ Շարժման վերջնակետը տեսնում եմ, որ փրկվի մեր ազգը եւ հզորանա եւ ամրապնդվի եւ դառնա միավոր։ Միավոր, միա ոգի։ Սա շատ կարեւոր է, որ ես միգուցե իդեալիստական եմ, միգուցե ուտոպիկ բաներ եմ հիմա ասում, բայց չես կարող չհավատալ իդեալներին, այդ դեպքում ոչինչ ես ուղղակի։ Եթե այլավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Ես կոչ եմ անում ուղղակի բոլորին, բոլորին, ում համար էս երկիրը կարևոր է, այս երկիրի գոյություն ունենալը կարևոր է, բոլորին, ում համար կարևոր է, որ հայ տեսակը որպես այդպիսին, նայեք աշխարհում շատ քիչ ազգեր կան, շատ քիչ միավորումներ կան մարդկային, որոնք իրավունք ունեն ազգ կոչվելու, շատ քիչ են, մենք դրանցից մեկն ենք, եւ եթե ձեր համար դա կարևոր է, եթե ձեր համար դա շատ կարևորող փաստ է, ապա միավորվեք, քանի որ սա առաջին հոգևոր շարժումն է, միացեք հոգևորի կողքին։